Hoşgeldin Efendimiz Jesus Christus Amen. Hayırlı olsun. Ses, su, yeretiyanım ko, yeyese arkayıcım ko, yeretiyim kam ko, burka sevkini sevekli, ızaz mekan vazor, dur ne zesor, yev tovmez partisne, korpe sevmek tovunk vez patatanas, yemin tanrız mezit boşucun, alp rekazız ne çiçer. Մեծագույն նախագահ, ուրախ ենք ողջունելու ձեզ մայրաքոր սրբեջ միասնին։ Հաճելի է, որ այս անգամ ձեր առաջնորդության մայրաքոր եմ այցելել, ժամանել նաև մեր զինվորական հայրենիքը ստանալու մայրաքոր սրբեջ միասնի օրդությունը, մեր հայրերի օշտությունը, որոնք այս պահին երկնքից դիտում են իրենց և խնդություն են ապրում, որ ունեն արժանավոր զավակներ։ Շնորհակալ եմ միապարտներ, սրբազան հայրեր, մեր շատ սիրելի հերոսներ, և այդ բառը ես առանց երկմտելու ուղղակի ասում եմ, որտեղ ձեզ յուրաքանչյուրը հերոսը, հերոսը միայն նրանք չեն, ովքեր հերոսի կոչում ունեն, հերոսը նաև նրանք են, ովքեր հերոսը են ըստ իրենց ապրած կյանքի, հերոսը են իրենց ոգով, հերոսը են այն հերոսական հաղթանակով, որ պարգևել են մեր երկրին։ Եվ երբ որ ես մտածում եմ բանակի մասին, հաղթանակների մասին, իսկ մեր բանակը հաղթանակած բանակի վերաբերյալ։ Եվ մենք դրա մասին գուցե հաճախ չենք ասում, բայց պետք է ասենք, որ դուք բոլոր տղաներ հաղթած բանակի, հաղթող բանակի զինվորներ եք, ձեզնից յուրաքանչյուրը։ Եվ ձեզնից յուրաքանչյուրի ներդրումով է, որ մենք կարող ենք ասել, որ իսկապես ունենք մեր տարածաշրջանի ամենահզոր բանակներից մեկը, բանակ, որ հզոր է ոչ միայն իր ունեցածով, իր զինվորական գործիքներով, տեխնիկայով, այլ իրականում հզոր է իր ոգով։ Դեպի որ բանակը կառուցվում էր, ժամանակ ձեզնից շատերը դեռ տեսնում են, երիտասարդ եք, ձեզնից շատերը նույնիսկ ծնված չէին, բայց ձեր հայրերը և ձեր պապերը կրկին անգամ 90-ականների սկզբին կանգնեցին մի պաշտպանություն հայրենիքի և Արցախի և հաղթեցին։ Այդ հաղթանակի ոգին ուղղակիորեն փոխանցվում է վերապար հաջորդ սերնդին։ Ուղղակիորեն փոխանցվել է ձեզ, փոխանցվել է ձեր այն մայրական կատով, որ դուք ստացել եք ձեր սրնձյան առաջի օրվանից, այն խորհուրդով, որ ստացել եք ձեր ծնողներից, այն ոգով և այն ուժեղ կամքով, որ ժառանգել եք ձեր հայրերից և ձեր պապերից և ձեր մայրերից և տատերից, որտեղ մեր ժողովրդի հաղթանակները ոչ միայն տղամարդկանց հաղթանակներ են, այլ նաև մեր մայրերի, մեր քույրերի, մեր կանանց հաղթանակներ, որոնք ամեն առիթով սպասում են իրենց հերոս զավակի ներադարձին։ Նայելով այս գեղեցիկ պատկերին, առաջին միտքը, որ առաջանում է, որտեղ պատկերը սկսում է հայտնի խոսքերով՝ «Մահ իմացյալ»։ Կարծում եմ ձեր դեպքում հետևյալն է՝ «Կյանք իմացյալ»։ Որտեղ դուք պայքարել եք կյանքի համար և հաղթել եք, իհարկե վիրավորվել եք, իսկական դժբախտություն եք, դժվար օրեր եք անցել, բայց միևնույն է ձեր ներսում պահել եք այդ հավատը կյանքի համար։ Ձեր կյանքը իմաստավորված է, իզուր տեղ չի, որ դուք և ձեր ընկերները։ Եվ նաև նրանք, որ իրենց կյանքն են տվել, իրենց ոչ միայն մահը, այլ նաև ողջ կյանքը իմաստավորված է եղել և իմացյալ և իզուր չի, որ մյուս պատին է ստեղ երկրորդ իմաստն է հայրենիքի կառուցում, որտեղ իմաստը և պաշտպանելն է և այդ հայրենիքը կառուցել լինի մշակույթով, կրթությամբ, շինարությամբ և ամենայն կառուցողական գործունեությամբ։ Եվ այս երկու պատկերները մեզ հուշում են ամենակարևորը, որ մենք ապրում ենք մեր հայրենիքը շնացնելու, կառուցելու համար և եթե անհրաժեշտ լինի, քանի որ մեր և մահը և կյանքը իմացյալ են, ապա միասին, բոլորս միասին կպաշտպանենք այդ հայրենիքը։
Ես ուզում եմ նորից ձեզ շնորհավորել որպես Հայոց հաղթական բանակի, հզոր բանակի զինվորներին. Եվ գաղափարը շատ էական է, որ մենք բոլորս ողջ, ոչ միայն Հայաստանի Հանրապետություն և Արցախում, և սկզբում բոլորս մեզ զինվորներից յուրաքանչյուրին վերաբերվում ենք որպես մեր զավակի. Եվ այդպես էլ կա. Եվ երբ որ զավակը վերադառնում է տուն, զավակին պետք է շրջապատենք հոգատարությամբ, և հոգատարությունը միայն ուշադրությունը չի, հոգատարությունը որ միայն քայլեր անելը չի, որպեսզի առողջությունը դու ձեր առողջությունը վերականգնվի. Ես կարծում եմ շատ էական է, որպեսզի ձեզնից յուրաքանչյուրը վերադառնա կյանք, և կյանքում, նոր կյանքում իրենց համար, դժվար տարիներից հետո, հաղթանակից հետո, բայց դժվարություններից հետո ձեզնից յուրաքանչյուրը գտնի իր տեղը այս կյանքում, հասարակության մեջ, և հարգվածման լինի, և ապրի իր արժանապատիվ կյանքը։ Ես շատ հույս ունեմ, և կարծում եմ մեզնից յուրաքանչյուրի պարտականությունն է, որ վերադարձած զինվորը, անկախ նրանից ինչ վիճակով է վերադարձել, լրի վերադառնա կյանք, և եթե վիրավորվել է կամ ունի դժվարություններ ֆիզիկական, միմն է անկախ դրանից, ես դրանից բացարձակ մեծամասնությունը ունակ է վերադառնալ նորմալ աշխատանքի և նորմալ կյանքի։ Եվ ես կարծում եմ մեր բոլորի պարտականությունը, և ոչ եմ անում կրկին անգամ, որպեսզի պետական և ոչ պետական զանազան կառույցներ ամեն ինչ անեն, որպեսզի իրենց մեծ ընտանիքը, որ աշխատանքային ընտանիքն է, ընդունեն, վերցնեն, բերեն այն հերոսների, որոնք ցանկություն ունեն և կարող են իրենց ներդրումը բերել այդ աշխատանքը։ Եվ մենք նախագահականում ունենք մի քանի երիտասարդներ, որոնք հերոսաբար պայքարել են և վերադարձել են հետ, և դժվարություններ ունեն ֆիզիկական, բայց միևնույն է, երիտասարդները փայլուն անձնավորություններ են, պայծառ անձնավորություններ, և կարող են իրենց ներդրումը բերել և վերադառնալ արժանապատիվ կյանքի և շարունակել իրենց կյանքը։ Սա, ես կարծում եմ, սա մեր բոլորի պարտականությունն է։ Եվ ես կրկին անգամ ուզում եմ բոլորին կոչանել վերապարտել, որպեսզի մեր բոլոր հայրենակիցները կրկին անգամ մտածեն, գտնեն այն տղաներին, որոնք պատերազմի դժվար օրերին իրենց առողջությունը, ամենաթանկարժեք կյանքը պատրաստ են եղել զոհաբերելու, և այսօր ժամանակն է, որ իրենք վերադառնան լրիվ ամբողջական կյանքի։ Եվ այս երիտասարդները հերոս են եղել ռազմիդաշտում, կարող եմ վստահեցնել, որ ձեզնից յուրաքանչյուրը հերոս կլինի նաև նոր աշխատանքային տեղում։ Եվ ինչ որ հնարավոր է, որպեսզի ես որպես Հանրապետության նախագահ անեմ ձեզ համար պատրաստ եմ անել դրաներ, և ուզում եմ դուք բոլորդ Էջմիածնում, Հանրապետության նախագահի ստավայրում, Երևանում, Հանրապետության ամենահեռավոր գյուղերում ձեր տանը զգաք ու զգաք են ուշադրությունը, որ դուք տանում ունեք ձեր ծնողներից և հարազատներից։ Դուք մեր բարձանքն եք, մեր հպարտությունն եք, մեր աշխատանքային ընկերն եք այսօր, մեր մարդիկն եք, մեր պահապան ու պաշտպանն եք, բայց այսօր նաև մեր գործընկերն եք։ Եվ այդպես էլ ձեզ ուզում եմ տեսնել, որ պայծառ դեմքեր եմ տեսնում, որ ձեզնից յուրաքանչյուրը դեռ շատ անելիք ունի հայրենիքի համար, դեռ կյանքը առջևում է, և ձեր հաջողություններ, մեծ հաջողություններ առջևում են։ Աշխատում եմ արտակարգ վարչական նախարարությունում ու մասնակցել եմ ուսանողական կարճական հաստատում։ Ինչ էլ մասնակցել։ Դու ես աշխատանքից։ Այո։ Շատ։ Սարսան։ Դիս։ Ոչ։ Սարսան։ Բարև եք։ Ո՞նց ես։ Շատ։ Հերոս, չեմպիոն, ամեն ինչ միասին։ Պատմի վեր, ուսանողի մեջ ճանաչում։ Բայց մի ստայի խոսկատվել առաջի տեղը դա ասում։
Parisetikin arin kolvurtas namanete vorpes dicen ma vorogait banyuk art asames ziartvikes parte harkes tal kaiserte voch gidiatsisus as khoramankutyun notsa yev asel Zi pëntrek zisk e këta volk, Cu cekin zëzdahe kan harkin. Tërbëgër mja, tërbëgër mja, tërbëgër mja, Guanam pësken tër, Gori qër herknic, idash nararat jam, Jev im në cër zë gjëgëci ko, I vera vimin havatu azgis hajoc, Me ca dzajn gohut jam pës parës, գողություն եւ զերգրպակություն վերարակեմ խաղություն ամենեցուն եւ օտոքոյքով աստուծո երկիր պատրաստո առաջի օտես եւ զամենայն հավատացյալ ժողովուրդ քո ընդթովանյա սրբոաճոկո օրնեսե եւ պահպանեսե եւ նախախտավյալ պա Սանարապետություն Հայոց Հոր եմ որդով եմ որդույ սնով Այս եմ իչ եմ այդ Որնես է եմ պահպանես է Եմ նախախնամ յալ պահես է Սանարապետություն Հայոց Երկիրս Հայաստան, Հանրապետություն Հայաստանի, զազգս Հայոց, ձեկեվեցիս Հայաստանի այց, ընդհովանյա Սուրբ և պատվական Խաչմիտքոյի խաղաղության, հրգյա, ազատյա, երևելի և աներևույթ շնամյաց, արժանավորյա գողության խաղաղովել, սկեզ ընդհոր և ընսրպող գույթ, այժմ և միշտ և ատիրյան խաղաղությունից ամեն, Ορθιάντε με Ιησούς Χριστός. Αμέν.